Համապետական ընտրություններին ում եւ որ քաղաքական ուժին եք աջակցելու։ Որ քաղաքական ուժը նայում եմ, մի 10 հատ հակառակ պատկեր եմ տեսնում։ Այսինքն շատ ցայտուն կերպով երևում է, որ բոլորը, ճիշտ եմ ասում, բոլորը օրենք, բարոյականություն, իրավունք, պարտականություն, բոլորը վերացել, մեր կաշվի, փող։ Եվ են էլ ասեմ, որ մեր ժողովուրդ դարել է ճագար դրանց ձեքին։ Հիմի Ինքը տեսնենք։ Սյունիքից է, Ղափանից է, Ես յոթ լեզու գիտեմ, երեք դիպլոմ ունեմ։ Գործող իշխանությանը աջակցելու եք։ Շատ բարդ հարց է։ Ես ինքս էլ հիմա չեմ կողմնորոշվել, բայց մի քիչ Մխիթարականը գալիս է Սամվել Կարապետյանը, եթե Ծառուկյանն էլ հետը միավորվի, որի հավանականությունը կա, պարզապես մի ուրիշ բան էլ եմ հիշում, ընթացիկ շատ կներեք, ստիպված եմ խոստովանել, պատմաբանել եմ էլի, որ դեռ ցարիզմի օրոքից սկսած ռուսներն են մեզ կիսաչոկած են պահել։ Դե Ամերիկային ասում, Ամերիկան կտարած հեռու միշտ ցուցադրական, պարզապես տարակուսանքի մեջ եմ Սամվել Կարապետյանը, արդյոք չէ՞ որ Ռուսաստանից է, չէ՞, նաև դե քաղաքացի է հիմնականում, հա, թեկուզ երեք քաղաքացի է։ Ինքը էլի Ամերիկայի մետ է խոսում։ Մի խոսքով բոլորը ժողովրդին, եւ այն էլ ասեմ, մարդկանց մակարդակը չափազանց ցածր է։ Նիկոլես որ բարձրացնում է թոշակ բանման, շատ ցայտուն կերպով երևում է, որ թոշակառուների մեծ մասը իրեն ձայն են տալու, ինչպես պահի տակ 3000-ի դեպքում էր եղել։